80-ական թվականների վերջում Սովետական Միությունում բավականին ազատություններ սկսվեցին։ Տարբեր երկրներից հետաքրքրաշարժ նյութեր էին գալիս, մի մասը ճիշտ, մի մասը սուտ։ Մի հետաքրքրաշարժ նյութ էի թարգմանում, այնտեղ մի բավականին նշանավոր մարդու մասին էր խոսվում։ Հատվածներից մեկում նրան մեղադրում էին ինցեստի մեջ։ Բառը ինձ ծանոթ չէր, սովետական բառարաններում նման բառեր չկային, համացանց էլ չկար։ Ես էլ չցանկացա այլոց հարցնել, որոշեցի ավելի լավ է շառից փորձանքից հեռու այդ հատվածը չներառել այդ նյութի մեջ և այդ հատվածը հանեցի։ Նյութը տպագրվեց առանց այդ հատվածի։ Հետագայում միայն իմացա ինչ է ինցեստը։ Մոտիկ ազգակցական կապի հետ, բարեկամի հետ սեռական կապ։ Իսկ այդ նշանավոր մարդը Լորդ Բայրոնն էր։